Եղել են ժամանակներ, երբ տարբեր ուժեր ձգտել են սահմանափակել մեր եկեղեցու առաքելությունը եւ ենթարկեցնել իրենց շահերին։ Այդ ճանապարհը ցավալիորեն կործանարար բաժանումներ է բերել ներազգային կյանքում, բայց հավատավոր մեր ժողովուրդը, ունկնդիր Տիրոջ խոսքին, թե ինքն իր մեջ բաժանված ամեն թագավորություն ավերվում է, միշտ նախանձախնդիր է եղել պահպանելու իր միասնականությունը եւ ի սեր հայրենյաց իր համախմբվածությունը։ Այսօր էլ նման տագնապալի օրեր ենք ապրում։ Մեր երկրի բազմաթիվ հիմնախնդիրների առջև միավորման ջանքերի փոխարեն շարունակվում են հասարակությանը պառակտելու ցավալի գործողությունները։ Իշխանությունների կողմից սանձազերծված հակաեկեղեցական արշավը լրջագույն սպառնալիք է ազգային մեր միաբանությանը, մեր երկրի ներքին կայունությանը եւ ուղիղ հարված հայոց պետականությանը։ Օրեր առաջ ականատես դարձանք մի նոր դատապարտելի երևույթի։ Ի պաշտպանություն Սուրբ Էջմիածնի հանդես եկող եկեղեցանվեր հայորդու ազգային բարերար Սամվել Կարապետյանի դեմ իրականացվեց անօրինական հետապնդում։ Արդարև, ատելությամբ ու թշնամանքով բարիք չի ծնվի։ Բռնաճնշումներով երբեք երկիր չի կառուցվի։ Սպառնալիքի ու վախի մթնոլորտում արդարություն ու համերաշխություն չի հաստատվի։ Սուրբ Էջմիածինը հավատարիմ հոգեփրկչական եւ ազգի ու պետականության զորացման իր պատմական առաքելությանը հետեւողականորեն շարունակելու է պաշտպանել ազգային շահերն ու իրավունքները, անխաթար պահել մեր ժողովրդի միաբանությունը, համախմբել համայն հայությանը արիությամբ դիմագրավելու ազգային ու հայրենական կյանքի առջև ծառացած դժվարություններն ու մարտահրավերները։ Սիրելիներ, որդիական հավատարմության զգացումներով այսօր դուք, որպես ուխտավոր, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում եք օրհնություն ստանալու տոնի առիթով դուրս բերված Տերունական Սուրբ Խաչի մասունքից, Սուրբ Գրիգոր Լուսավորչի աջից, Սուրբ Գեղարդից եւ երկրպագության համար ձեզ մատուցված սրբություններից։ Այս սրբությունների հրաշագործ զորությամբ մեր բարդ ու վտանգաշատ ժամանակներում փորձությունների մեջ մխիթարություն պիտի գտնենք, ուժ առնենք նեղությունները դիմագրավելու, բարօր կյանք ու լուսավոր ապագա կերտելու։ Սուրբ Էջմիածնի տոնի այս նվիրական օրը առաքյալի խոսքով պատգամում ենք ձեզ. հաստատուն մնացեք հավատքի մեջ, քաջ եղեք, զորացեք, ձեր ամեն ինչը սիրով թող լինի։ Հավատարիմ մնացեք Քրիստոսահիմն Սուրբ Էջմիածնին, ձեր ինքնությանը, հաստատակամությամբ պաշտպանեք մեր պատմությունն ու սրբազան մեր արժեքները, մեր հավատքը, սրբությունները։ Հավատում ենք, որ մեր ժողովրդի սերն առ Աստված եւ նվիրումն առ հայրենին ամուր հիմք ու երաշխիք են մեր համընդհանուր իղձերի ու տեսիլքների իրականացման, մեր խաղաղ ու անվտանգ կյանքի։ Այս հոգենորոգ օրը հայրապետական մեր գնահատանքն ենք բերում ձեզ եւ մեր բոլոր զավակներին, ովքեր մշտապես, ինչպես եւ եկեղեցու դեմ իրականացվող դատապարտելի արշավի այս օրերին, իրենց անսակարկ սերն ու աջակցությունն են ցուցաբերում Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին եւ Հայաստանյայց առաքելական մեր Սուրբ Եկեղեցուն։ Միասնական աղոթքով հայցենք հավատքի մեր հայր Սուրբ Գրիգոր Լուսավորչի եւ Սուրբ Տրդատ թագավորի բարեխօսությունը, որ Տիրոջ խաղաղությունը հաստատվի աշխարհում, ապահով ու անխռով լինեն մեր հայրենիքն ու աշխարհասփյուռ ժողովուրդը, միշտ առաջնորդվելով Սուրբ Էջմիածնից ճառագող աստվածապարգև հավատով ու հույսով։ Աղոթենք Արցախի մեր քույրերի ու եղբայրների համար, զորակից լինելով նրանց նեղությունների ու դժվարությունների հաղթահարման գործում։ Աղոթենք Ադրբեջանի կողմից գերեվարված մեր զավակների ազատ արձակման, ինչպես նաև մեր երկրում հանիրավի կալանավորված մեծանուն բարերար Տիար Սամվել Կարապետյանի ազատության համար։ Խնդրենք ամենակալից, որ իր Սուրբ Աջի պահպանությունն ու հովանին եւ Քրիստոսադրոշմ Սուրբ Էջմիածնի առատ օրհնությունները միշտ տարածյալ լինեն մեր ազգի եւ հայոց աշխարհի վրա։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհները, սերը եւ խաղաղությունը թող լինեն մեզ եւ ամենքի հետ այսօր եւ միշտ եւ հավիտյանս։ Ամեն։